Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում զրուցելու ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքի բժիշկ ուրոլոգ Համլետ Դվանյանի հետ։ Բարև ձեզ դոկտոր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ միանգամից վիրահատարանից դուրս գալու եւ մեր տաղավարում հայտնվելու համար շնորհակալ ենք։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերը։ Դոկտոր, այսօր առանձնացրել եմ մի թեմա, որը շատ ակտուալ է եւ շատ են դրա մասին այսօր խոսում։ Միսուղիների նեղացման մասին է հարցս, թեման առադառնալու ենք հիմնականում հաղորդման շրջանակներում միսուղիների նեղացմանը, նախ ինչ մեխանիզմներով են, հա, նեղանում միսուղները եւ ինչ նպաստող գործոններ կան դրան։ Շատ բարի։ Ուրեմն միսուղի նեղացումը իրոք հատկապես տղամարդկանց մոտ արդյական խնդիր է, հատկապես հաշվի առնելով այժմ զարգացող այս տարերային պատերազմները, վնասվածքները, որոնք որ համար ցավոք սրտի համար առաջին տեղում են, եթե ստատիստիկան կատարվի, առաջին տեղում են գտնվելու, քանի որ եւ հրազենային, եւ բեկորային, եւ ընդհանրապես կոնքի ոսկրերի վնասվածքների ժամանակ եւ տեղակայում անատոմիական կառուցվածքը այնպեսին է տղամարդկանց միզուկի, հատկապես տղամարդկանց միզուկի, որ ենթարկում են վնասվածքների եւ վնասվածքների մեխանիզմով կարող է եւ պատրվածքներ առաջանան, որոնք հետագայում բերեն միզուկի նեղացման այս պատճառ հանդիսանան։ Ինչպես նաև ինֆեկցիաները, բորբոքային խնդիրները, որոնք որ չբուժվելով քրոնիկ բորբոքային պրոցեսները եւս պատճառ են հանդիսանում միզուկի նեղացմանը։ Ընդհանրապես միզուկի նեղացում հասկացողությունը, այսպես կարելի է գնահատել, միզուկի տրամագծի փոքրացումն է, այսպես կոչված շրջանաձև նեղացումներ են հիմնականում առաջանում եւ կապված է նրանց տարածվածությունը, այսպես կոչված, ինքը քանի սանտիմետր հատվածով է նեղացած, որը որ կարող է բերել գանգատների զարգացմանը եւ ընդդուք մինչեւ սուր միզակապության, այսինքն կյանքի հետ անհամատեղելի որոշակի վիճակի զարգացմանը եւ միզելու անկարողությունը, որպես կանոն գանգատվում են հաճախամիզությունից, դժվարամիզությունից, ստորի միզուղիների սիմպտոմներ, ախտանիշներ ասած բառով հիմնականում արտահայտում, որը որ բնորոշ է նաեւ հատկապես տարեց տղամարդկանցում շագան գեղձի բարորակ հիպերպլազիային կամ ուռուցքի հետևանքով առաջացած խնդիրներին, այսինքն գանգատները հնարավոր է նույնը լինեն, սակայն առաջացած խնդիրը հիվանդությունը առաջ է ճիշտ ախտորոշել, որպեսզի վիրահատության ընթացքում կամ վիրահատությունը սկսելուց անակնկալի չգա, չհասկանալ, որ առկա է ոչ թե ենթադրենք ուռուցքային հիվանդություն կամ շագան գեղձի բարորակ հիպերպլազիա, այլ առկա է միզուկին նեղացում, որի բուժման տարբերակները եւ բուժման մեխանիզմները լրիվ այլ են։ Ինչպես նաեւ կարող է զարգանալ նեղացումները ճառագայթային բուժման հետևանքով, ցավոք սրտի, շագան գեղձի ուռուցքների ժամանակ, հատկապես որը որ կիրառվում է, կամ ստորի միզուղիների ուռուցքների ժամանակ կիրառվող ճառագայթային բուժման հետևանք կարող է լինել միզուկի նեղացումը, եւ ցավոք սրտի նաեւ իատրոգեն մեխանիզմ են նշում, քանի որ հիմա աշխարհում տարածված է էնդոսկոպիկ վիրահատությունները, գրեթե բոլոր այսպես կոչված հիվանդությունների ժամանակ ուրոլոգիական երիկամների քարերի, միզապարկի, միզածորանի քարի ժամանակ օգտագործվում են էնդոսկոպիաներ, այսինքն առանց բաց կտրվածների էնդոսկոպիկ միջամտությունները կատարվում, եւ եթե ասված կոչված ամփորձ միջամտություն կատարվի եւ տղամարդկանց միզուկը քանի որ 21 սանտիմետր է մոտավորապես եւ ճիշտ մեխանիզմները չկիրառվեն, տեխնիկական պատճառով ճիշտ գործիքներ նաեւ չկիրառեն, հնարավոր է վնասել միզուկը, որը որ հետագայում նեղացման պատճառ հանդիսանա եւ խնդիրներ ստեղծի պացիենտի բուժարուի համար կոնկրետ։ Դոկտոր, ինչ առանձնահատկություններով էի հայտ գալիս միզուկի նեղացումը կանանց շրջանում եւ հիմնականում, հա, կանանց շրջանում ինչով է, ինչ գործոններ են նպաստում դրան, թե նույնն է ինչ տղամարդկանց։ Կանանց մոտ, չէ, քանի որ կանանց մոտ ընդամենը 5 սանտիմետր է միզուկի երկարությունը, ավելի քիչ է վնասվածքի ենթարկում, բայց եւս հնարավոր է, որ եւս էնդոսկոպիկ միջամտությունների նույն սեռավարակների պատճառով զարգացած լինի, չբուժված եւ քրոնիկ դեպքերում զարգանում է միզուկի նեղացում, եւ կանանց մոտ
որը եւ նույն գանգատները, նույն խնդիրները կարող է ստեղծել ընդհուպ մինչեւ նորից ելի սուր միզակապություն։ Ինչպես նաեւ յատրոգենիան, այսինքն գործիքային հետազոտությունները կամ գինեկոլոգիական վիրահատությունների ժամանակ կատարված միջամտությունները, ծանր ընթացող, նույնիսկ երբեմն ծանր ընթացող հղիությունները, երբ որ պատրվածքներ են առաջանում, նույնպես կարող են վնասել միզուկը եւ հետագայում նեղացման պատճառ հանդիսանալ։ Դոկտոր, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ հիմնական գործոնը նպաստող ինֆեկցիաներն են, կան կոնկրետ ինֆեկցիաներ, որոնք առավելապես են ազդում եւ նպաստում միզուկի նեղացմանը։ Ցավոք սրտի, այո, ինֆեկցիայի տեսակներ կան, դա սերավարակներից սկսած ընդհանրապես, նախ հիմա ավելի քիչ են համեմատաբար, քանի որ շատ լավ դեղորայքային բուժման ենթարկվում են, ժամանակի նախտորոշում եւ բուժում են եւ չեն թողնում քրոնիկ դեպքերի հասնել, որը որ պատճառ հանդիսանա նեղացման, բայց ցավոք սրտի, այո, ինֆեկցիաների տեսակներ կան, որոնք որ քրոնիկ ընթացքի դեպքում կարող է զարգանալ միզուկի լորձաթանթի սպիական փոփոխություններ, ամբողջ իմաստը նրանում է, որ խնդիրը նրանում է, զարգանում է սպիական փոփոխություններ եւ տրամագիծն է նեղանում, ընդհուպ մինչև 5 մմ-ից ավելի պակաս, որի դեպքում արդեն սուր արտահայտված գանգատներ են լինում, որոնք արդեն անհամատեղեն են լինում, կյանքի որակն է բավականին տուժվում, ինչի պատճառով անպայման պետք է դիմել, հետազոտվել եւ ախտորոշել, որպես հիվանդություն առանձին։ Տեսեք, մենք միզուկի նեղացման մասին խոսում ենք, կարծես թե ինքը որպես այդպիսին վնասակար, հա, վտանգավոր պաթոլոգիա չի, սակայն մենք գիտենք, որ միզուկի նեղացումը կարող է, եթե, հա, ժամանակին չբուժենք, չկանխարգելենք, հնարավոր է նաեւ կյանքին սպառնացող վտանգների առաջ կանգնեցնի պացիենտին։ Կուզենայի նաեւ խոսենք միզուկի նեղացման վտանգավոր հետևանքների մասին։ Ինքը կախված, այո, ես նշեցի տարածվածությունից, այսինքն քանի սանտիմետր հատված է նեղացած եւ ինչ աշճանի է նեղացած, կարող է վերել ուրոդինամիկայի այսպես կոչված խանգարման, միզապարկի ոչ լրիվ դատարկման երևույթների, ընդհուպ քրոնիկ չհետևելու դեպքում կարող է զարգանալ նույնիսկ միզապարկի ատոնիա լայնացումով, որը նաև շարունակվի միզածորանների ուղղությամբ, ընդհանուր մինչև քրոնիկ գերիկամային անբավարարությամբ, բացի թողած դեպքերում ցավոք սրտի ունեցան են նման դեպքեր, երբ միզուկի նեղացման պատճառով է հիվանդի մոտ քրոնիկ գերիկամային անբավարարություն քրոնիկ դեպքերում կարող է, այո, զարգանալ, այսինքն նպաստել է մեկ այլ երևույթի հայտնել, ավելի խորացել է եւ ընդհանուր մինչև գերիկամային անբավարարության, բայց քրոնիկ ընթացքի չհետևելու, այսինքն բավականին բաց թողած դեպքում կարող է լինել։ Անհամատեղելի վիճակ կյանքի հետ սուր միզակապություն է, երբ որ զարգանում է եւ անհնար է լինում, քանի որ նեղացած է եւ շատ հաճախ փորձելուց պետք չի անպայման փորձել միզային կատետրը տեղադրել միզուկից, եթե չի ստացվում, դա բոլոր երիտասարդներին, մենք ուսանողներին բացատրում ենք, եթե չունեք տվյալներ սուր միզակապությունով, 1-2 չի ստացվում համապատասխան տեխնիկայով տեղադրել կատերը, վերցայլային խողովակ է անպայման պետք տեղադրել, այնուհետև ախտորոշել առկա խնդիրը, որպեսզի ավելի չբարդացնենք եղած միզուկի նեղացումը եւ անցնել բուժման ճիշտ ուղիները ընտրելու։ Իդեպ, դոկտոր, ինչ հետազոտություններով է ախտորոշվում միզուկի նեղացումը։ Միզուկի նեղացումը որպես կանոն ախտորոշվում է, սկսում ենք ուրոդինամիկ հետազոտություններից, եթե սուր վիճակում չի, ուրոֆլուորոմետրիա է կոչվում, մեզի հոսքի, մեզի շիթի արագությունը որոշում միլիլիտր վայրկյանում, որը որ կարող է հուշել մեզ, որ տվյալ բուժարուի մոտ առկա է միզուկի նեղացում, որից հետո համապատասխան հետազոտությունները, լաբորատոր հետազոտությունները անցկացնելուց հետո, ինֆեկցիայի խնդիրը հստակեցնելուց հետո, ռետրոգրադ ու ռետրոգրաֆիա է այսպես կոչված կոնտրաստ նյութը, որը որ լցվում է միզուկի մեջ եւ միզապարկի մեջ հերմետիկ հատուկ մեխանիզմով եւ ամբողջ միզուկը նկարվում է ռենտգեն հետազոտության ժամանակ, կա նաեւ վիդեո ուրոգրաֆիաներ, ուրետերոցիստոգրաֆիաներ, որոնք որ երբեմն ավելի դժվար է անցկացնել, բայց երբեմն կիրառում է որպեսի կասկածելու դեպքում հստակեցնել։ Միզուկի բժշկական կենտրոնը եւ հատվածը նեղացած միզուկի ներողություն եւ միզուկի նեղացած հատվածը շատ կարեւոր է, որ հատվածում է առաջացել քանի սանտիմետր շարավողով եւ ինչ հատվածով է նեղացած, որ վիրատական տակտիկան, բուժման տակտիկան ճիշտ ընտրվի։ Դա շատ կարեւոր է, շատ սկզբունքային է։ Ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, հարցս հետևյալներ, Իզմիլյան բժշկական կենտրոն այդ բոլոր հետազոտությունները իրականացվում են։ Այո, իհարկե, իզմի մեզ մոտ բոլոր
հետազոտման մեթոդները առկա են, որոնք որ հնարավոր է իրականացնել, ճշգրիտ ախտորոշումը կատարել, միլիմետրով նույնիսկ հստակեցնել, և բացի դա, ի վերջո ինվազիվ մեթոդներից նաև ուրետերոսկոպիա է կոչվում, միզուկի դիտում, էնդոսկոպիկ, հատուկ փափուկ գործիքներով համապատասխան տրամագծի, որը հնարավոր է գնահատել կոնկրետ որ հատվածում, քանի սանտիմետր հատված է նեղացած, որպեսզի ընտրվի բուժման ճիշտ մեխանիզմը, ճիշտ մեթոդը ընտրվի բուժման համար. Դա շատ կարևոր է։ Ինչպես նաև շատ ներողություն, մենք Արլանդամի այն հատվածում, որտեղ որ կարող է առաջանալ, ասես կոչված, նաև ունենք սոնոգրաֆիկ դուպլեքս հետազոտություններ, կավերնոզ մարմինների ընդգրկվածությունը սպիական, այսինքն միզուկի շուրջ լրացուցիչ սպիական պրոցեսը ինչքան է խորությամբ ընդգրկված պրոցեսի մեջ, որը նաև հնարավոր է լինում գնահատել հատուկ սոնոգրաֆիկ հետազոտությունների միջոցով կամ նույնիսկ այսպես կոչված MRT հետազոտությամբ, մագնիտոռեզոնանսային հետազոտության միջոցով ևս հնարավոր է գնահատել ինչքան խորն է սպին առաջացած և ինչքանով կարող է ինքը մեզ խոչընդոտել հատկապես էնդոսկոպիկ վիրահատությունների ժամանակ, եթե այն ավելի խորն է և տարածուն է, էֆեկտիվությունը բավականին էնդոսկոպիայի ժամանակ ցածրանում է։ Դոկտոր, ինչպես է արձագանքում իմունային համակարգը միզուկի նեղացմանը, ինչ խնդիրներ էստեղ կարող ենք ունենալ։ Հատկապես, այո, ցանկացած հիվանդությունների ժամանակ օրգանիզմը ինքը բնականաբար ազանգում է, ինքը պայքարում է, փորձում է պայքարել, հատկապես բորբոքային խնդիրների ժամանակ և ընկճված է, թե ընկճված չի, որքանով որ կարող է սպին փափուկ առաջանալ, այս վնասված սպին փափուկ սպի առաջանալ կամ սպի ընդհանրապես չառաջանալ, հասարակ թեկուզ այսպես կոչված մաշկի վրա տեսնելով մարդու իր համակարգը ինչպիսին է, այսինքն սպիները ավելի փափուկ են առաջանում, թե կոպիտ սպիներ են առաջանում, նույնը ներսում կարող է կոպիտ և վատ սպիներ առաջանալ, որը որ հենց ավելի բուժման տեսակետից խնդրահարույց լինի։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը խոսենք նաեւ միզուկի նեղացման բուժման մեթոդների, ընդհուպ նաեւ մենք գիտենք, որ ծանր դեպքերում նաեւ ընդհուպ միջև վիրահատական միջոցի եք դիմում, հա, ինչպես է բուժումը եւ որ դեպքում է կարթեն դիմում վիրահատական միջոցի։ Ինչպես ամբողջ աշխարհում, նույնը նաեւ մեզ մոտ, կախված նեղացման աստիճանից, չափսից, երկարությունից միզուկի կոնսերվատիվ, այսպես կոչված դեղորայքային բուժումը, որպես կանոն կիրառում է այն պացիենտների մոտ, որոնց մոտ երկար նեղացումներ եւ ավելի խորը նեղացումներ առաջացած չեն, ուրոդինամիկայի խանգարումներ որպես այդպեսին չկան եւ կյանքի որակը հստակ շատ դժվար չի, հնարավոր է դեղորայքային եւ ինֆեկցիաները վերացնելու համար իրարել դեղորայքային բուժումը, իմունոթերապիաներ օգտագործել, հատուկ պրեպարատներ, որոնք որ սպիների ավելի փափուկ զարգացման մեխանիզմն ապահովում եւ ինֆեկցիայի դեմ պայքարել։ Սակայն ցավոք սրտի հիմնականում պետք է լինում հատկապես 20-ից 1 սանտիմետր եւ ավել նեղացումների ժամանակ ստիպված պետք է լինում վիրահատական միջամտություններ, որոնք շատ հաճախ կիրառվում են վիրահատական միջամտություններին արդարանալը, կուզենայի նաև դեղորայքային բուժումը։ Ես վերջացնեմ, ասում եմ, հա, ուրեմն կիրառվում են հատկապես եւ լազերային մեթոդը վիրահատությունների փափուկ գործիքներով եւ լազերի օգնությամբ հնարավոր լինում հատել ցանկացած գրեթե երկարության նեղացումները որպես առաջին հետա բուժման կամ սառը դանակով հին տարածված բավականին եւս արդյունավետ մեթոդ է կիրառել, փորձել հասնել միզուկի տրամագծի պահպանմանը համապատասխան չափով, որպեսզի ամենակարևորը միզելու որակը մեր պետք է բարելավենք եւ պացիենտի բուժարուի գանգատները հնարավորին չափ պակասեցնենք եւ եթե հնարավոր է ընդհանրապես գանգատներ չունենան, վերականգնենք մեզի հոսքը։ Հակառակ պարագայում պետք է լինում վիրահատական միջամտություններ կիրառել, բաց վիրահատական միջամտությունները, դա հիմնական մուշակից է կատարվում եւ աշխարհում ամենատարածված տարածում նեղացումների ժամանակ կիրառում է բերանի լորձաթաղանթից բուկալ լոսկուտ, այսպես կոչված կիրառումով, որը մեծ հաջողությամբ վաղուց ներդրված է, 15-ից ավել ներդրված է Զմիլյան բուժկենտրոնում եւ կիրառում է մեծ հաջողությամբ։
հատկապես ցավոք սրտի նշեցի պատերազմի հետևանքներով են առաջանում այդ տարածուն նեղացումները, վնասվածքների, երազենային վնասվածքների հետ պոլիտրավմաների ժամանակ զուգահեռ բնականաբար առաջանում է, որը հետագայում էտապային բուժման մեջ է մտնում եւ հնարավոր լինում պլաստիկ վիրահատությունով ընդ մինչեւ մենք ունեցել ենք 15 սանտիմետր երկարությամբ երկու կողմից բերանի լորձաթանթի շային, այսպես կոչված լաթեր ենք օգտագործել վերականգնելու համար միզուկի ամբողջականությունը։ Իսկ կրկնվելու հատկությունը որքան է։ Ցավոք սրտի կրկնվելու հատկությունը էնդոսկոպիաներից հետո մինչև 25-30% այ կախված ինչ երկարությամբ են 1 սանտիմետր եւ ավելի ժամանակ ցավոք սրտի կրկնվելու հավանականությունը էնդոսկոպիայից հետո բավական բարձր է։ Մինչև 1 սանտիմետրները որպես կանոն 10-20% է կրկնվելու հավանականությունը էնդոսկոպիկ վիրահատությունից հետո։ Իսկ դեղորայքային բուժման դեղորայքային բուժմանը եւս ինքը եթե արտահայտված նեղացում է տարածում, դեղորայքը ցավոք սրտի ոչ մի էֆեկտ չի տալիս։ Մենք մենակ ինֆեկցիայի դեմ ենք այդ դեպքում պայքարելու։ Եթե 0.5 սանտիմետրից ավելի նեղ է միզուկի հատվածը, ոչ մի դեղորայք չի օգնելու առաջում ստեղծված դեղորայքից, օրոդինամիկայի վերականգնման համար պարտադիր պետք է վիրահատական միջամտություն կատարվի։ Դոկտոր, եւ նաեւ մեր հետեւորդները հարց են հնչեցնում, թե որքանով է մատչելի առհասարակ Հայաստանում ուրոլոգիական ծառայություններից օգտվելը, եթե համեմատենք տարածաշրջանի այլ հա բժշկական կենտրոնների հետ։ Եթե համեմատենք, դուք ինձ այնպեսի հարց տվեցիք, ես 98 թվականից բժշկության մեջ եմ եւ կարող եմ ձեզ ասել, մատչելիության տեսակետից 98 թվականից մինչեւ հիմա ուրոլոգիայում երևի թե գումարային տեսակետից գների բարձրացում, այսպես կոչված, չի տեղի ունեցել։ Այնտեղ զուտ սև դաշտից սպիտակ դաշտ մտնելը ու միևնույն դեպքում եղել է, այսպես կոչված, դեմպինգ գնացուցակի մեջ, չեմ ուզում շատ խորանամ, որը որ համեմատած տարածաշրջան աշխարհի հետ ցավոք սրտի ինքը շատ տեղ ունի գնային առումով, չեմ ուզում, դա ավելի լավ է տնտեսագետները հստակեցնեն դա, բայց անհամեմատ մատչելի է։ Ուղղակի հաշվելով բնակչության սոցիալ-տնտեսական վիճակը, ինքը միևնույնն է մատչելի է, բայց համատելով աշխարհի հետ գնացուցակը անհամեմատ ցածր է։ Իսկ ընդհանուր առմամբ, հա, մենք կարողանում ենք, Հայաստանի Հանրապետությունը կարողանում է ժամանակակից մեթոդներին զուգահեռ հայ քայլը ժամանակակից ուրոլոգիական ծառայությունների վերապատրաստմանը զուգահեռ։ Այո, բարեբախտաբար եւ հուսով եմ դա կշարունակվի եւ կապերը աշխարհի հետ եւ նույնիսկ կենտրոններ կան միզուկի հենց պլաստիկայի կենտրոններ Եվրոպայում, Միացյալ Նահանգներում առանձին կենտրոններ, որոնք որ զբաղվում են մենակ միզուկի պլաստիկաներով, միզուկի վիրահատություններով եւ իրենց այդ շփումներն է, որ մեզ նաեւ մեր ուսուցիչների հետ այն շփումները, որը որ բերել եմ հասրեն այն աշխանի, որ այո, վստահաբար կարող եմ ասեմ, գրեթե բոլոր մեթոդները Հայաստանի Հանրապետությունում եւ Իզմիլյան բուժկենտրոնում կիրառվում են ժամանակակից մեթոդները միզուկի նեղացումների բուժման համար, եւ էնդոսկոպիան, եւ լազերային, եւ լաթային պլաստիկաները, որոնք շատ հաճախ նաեւ պլաստիկ վիրաբույժների հետ զուգահեռ մենք կարողանում ենք վերականգնողական վիրահատություններ մեծ հաջողությամբ իրականացնել։ Եվ վերջում, դոկտոր, ձեր խորհուրդը մեր կանանց եւ տղամարդկանց, ինչպես խուսափել ուրոլոգիական խնդիրներից։ Ցանկալի է տարեկան հետազոտությունները, որոնք որ հիմա բարեբախտաբար այս ապահովագրական ծառայությունները, քան որ ավելի ակտիվանում են, տարեկան հետազոտությունները բոլորով գրեթե անցնում են, նույնիսկ անկախ տարիքից պրոֆիլակտիկ հետազոտություններ կան, որոնք որ հարկավոր է ասել։ Հասարակ ինֆեկցիաներից սկսած, վերջացած, ունեցած որոշ վիրահատական միջամտությունից, վնասվածքից, թեկուզ անզգուշ ասացրած վնասվածներից հետևել, նայել, տեսնել, որոշ խնդիր կա, որը ժամանակի նախտորոշվի, բնականաբար ավելի որակով եւ ավելի լավ են բուժվում տվյալ դեպքում։ Շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր եւ ընդգրկուն զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։